Ձեր ճանապարհին բղավելու զայնս մի փոքր կարող է եւ լավ չլինի։ Նախ եւ առաջ ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել, որ այսօր ձեր ժամանակից կտրել եք եւ եկել եք մեր բոլորիս, դուք իմ, ես ձեր կյանքի առողջության համար պայքարելու։ Խոսքը ուզում եմ սկսել որպես իրավաբան, ինչպես նոր նշեց Կարեն Արայանը, առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը իրավաբան է, սակայն այսօր ես ուզում եմ իրավաբանությունից լռել, որովհետև նույն այդ նախարարը, լինելով իրավաբան, լրագրողների ներկայությամբ հայտարարում է, որ օրենքը չի վերաբերվում որոշ պաշտոնյաներին։ Բոլոր իրավաբանները ուսանող տարիքից գիտեն, որ օրենքի առջև բոլորը հավասար են։ Երբ լրագրողը հարցնում է, ինչ հիմունքներով են որոշ պաշտոնյաներ ազատվում պարտադրանքից, իսկ հասարակ շարքային քաղաքացին, իմ եւ ձեր նման, ենթարկվելու դրան, նա ասում է, որ օրենքը չի վերաբերվում նրանց։ Այդ մենք չունենք ոչ նախարար, ոչ Կարեն Արայանի շեշտած իրավաբան, նա անգամ իրավաբան էլ չի, ես խիստ կասկածում եմ եւ պատասխանեմ իմ յուրաքանչյուր խոսքին։ Անդրադառնալով իրավաբանական մյուս թեզերին ասում եմ, բազմիցս խոսել ենք, հակասահմանադրական է, հակամարտկային է, նաև ասեմ, նշել ենք հիմքերով եւ փաստերով, քրեական օրենս գրքով պարունակող էլեմենտներ ենք հայտնաբերել, որովհետեւ յուրաքանչյուր պատվաստող բժիշկ, հանձինս նախարարությանը, պարտավոր է մեզ բոլորիս հատ առ հատ տեղեկացնել տվյալ պատվաստանյութի կողմնակի ազդեցության մասին, աբոչնի էֆեկտ կոչվածը, որը մինչ օրս չի արվել, չի արվում եւ չի էլ արվելու, որովհետեւ խիզախություն չունեն ասելու, որ այդ պատվաստանյութը քանի հոգու առողջության է վնասել, քանիսի կյանքին է վնասել։ Եվ ուրեմն, հարգելի ժողովուրդ, խնդրում եմ, մեր պայքարը, մենք չենք հորդորում ոչ մեկին պատվաստվել կամ չպատվաստվել, մենք ընդամենը ասում ենք, այն քաղաքացիները, որոնք դեմ են պարտադրանքին, պետությունը չպիտի կիրառի որևէ պարտադրանքի ուժ, որևէ սպառնալիքներ աշխատանքից ազատելու կամ որևէ 30,000 դրամ ամսական շանտաժի միջոցներ։ Ինչ է նշանակում 30,000 դրամ ՊՇՌ տեստի համար։ Դա այն դեպքում, եթե Հայաստանի Հանրապետությունը, այսինքն իշխանությունը, պետությունը օտար երկրյա քաղաքացիներին, տուրիստերին ՊՇՌ տեստավորումը անցկացնում է անվճար, իսկ իր սեփական քաղաքացիներին, իրեն համար պայքարած քաղաքացիներին 30,000 դրամ։ Մենք հասկացանք, իշխանով է պետությունը մեզ գնահատում։ Եվ ուզում եմ նաև բացի իրավական կամ մարդկային տեսանկյունից նաև խոսալ եւ հորդորել բոլոր այն բժիշկներին, որոնք գուցե եւ աշխատանքի կորստի վախից չեն բարձրաձայնում, հարգելի բժիշկներ, գուցե ինչ որ չափով դուք ապահովագրված եք, բայց վստահեցնում եմ ձեզ, ձեր ընկերների ընտանիքները չեն ապահովագրված, այս շարիքը կարող է անդրադառնալ ձեր ընկերների բարեկամների ընտանիքներին։ Ելեք եւ խոսացեք, պատմեք ժողովրդին ճշմարտությունը։ Եվ ի վերջո, վերջերս ընդամենը մի քանի օր առաջ բաց նամակով դիմեցինք առողջապահության նախարարին, առաջարկելով ընդամենը մի քանի պարզ հասարակ մարդկային առաջարկ, առաջարկներից ամենակարևորը եւ համար առաջինը գրել ենք հարգելի տիկին Ավանեսյան, օգտվելով առիթից նաեւ այս ամբիոնից եմ առաջարկում, եթե դուք վստահ եք, որ տվյալ պատվաստանյութերը անվնաս են եւ չունեն կողնակի ազդեցություն, եւ այդքան ջատագով գովազդում եք, պատրաստ եք արդյոք հարության աչքի առաջ տեսանելի ու պարզ եղանակով պատվաստել ձեր բարեկամներին, պատահականության սկզբունքով գնանք պահեստ, վերցնենք տարբեր արկղերից տարբեր սրվակներ եւ լրագրողների ու հարության առաջ պատվաստեք ու ասեք անվնաս է։ Շնորհակալ եմ ժողովուրդ, այդպիսի բացնաբակ, այդպիսի բովանդակությամբ հղել եմ նաև Գարդասիլի պատվաստանյութի ժամանակ, այն ժամանակ ստացել եմ մերժում, հրաժարվել են, որից հետո Գարդասիլի թեման աստիճանաբար նվազեց, հույս ունենակ հիմա էլ կնվազի, եւս մեկ անգամ շնորհակալ եմ բոլորիցդ, եւ չնահանջեք, մենք քիչ չենք, մենք շատ ենք, որովհետեւ մեր մեջ կա ճշմարտություն, շնորհակալություն եւս մեկ անգամ։ Շնորհակալություն Էմիլ ջան։